Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, ուղիղ եթերում Նոյան Տապանն է։ Նոյան Տապանի քննարկում հաղորդաշարի շրջանակներում այսօր տաղավարում հյուրընկալել ենք լրագրող Ոսկան Սարգսյանին։ Բարև ձեզ, պարոն Սարգսյան, շնորհակալ եմ Նոյան Տապանի հրավերն ընդունելու համար։ Պարոն Սարգսյան, ճիշտ ասած, այսօր հրավիրել եմ ձեզ, որ խոսենք հիմնականում Տավուշի խնդիրներից, Տավուշի սահմանային շրջանում տեղի ունեցող իրադարձություններից, բայց կարծես թե մեր ցանկությունները չեն համընկնում, իրադարձությունները այնքան արագ են տեղի ունենում։ Մայիսի 27-ի վաղ առավոտյան արդեն Գեղարքունիքի սահմանային հատվածում ադրբեջանական զինվորականների կողմից գերեվարվել են մեր 6 պայմանագրային զինծառայողները։ Իրավիճակը լարված է, սրված է։ Ունենք արդեն 3 վադրությամբ ունենք արդեն վերին շորժայի հատվածում զոհ։ Ինչ եք մտածում, այս ամենը ինչքան կարող է շարունակվել, ինչքան կարող ենք մենք սպասողական վիճակում լինել եւ տեսնել թե հակառակորդը ինչ անում եւ գործնականում քայլեր չձեռնարկենք։ Շնորհակալություն, որ հրավիրել եք։ Ես ուրախ եմ, որ առիթ ունեմ եւ պատիվ ունեմ ձեր ստուդիայում հյուրընկալվելու։ Ես երկար տարիներ աշխատելով Տավուշի մարզում միշտ մտածել եմ, որ սահմանը կապ չունի, թե որտեղ Տավուշ, Սյունիք, Գեղարքունիք, Վայոցձոր, թե որտեղ։ Մենք մի կենդանի օրգանիզմ ենք, որ մասին, որ սեղմում ցավացնում են, ամբողջ օրգանիզմ պետք է ցավի։ Ցավոք, ես պետք է ասեմ, որ մարդիկ այսօր Հայաստանի բնակչության մեծ մասը ոչ ադեկվատ է այս վտանգներին, ասենք մայրաքաղաքն ապրում է իր հոգսերով, մարդիկ ապրում են իրենց ավտոմեքենայի հզորության, շարժիչի հզորության, մտահոգության, որտեղ պետք է այս տարի հանգստանան, ինչ խնդիրներ ունեն, վարկեր ոնց են փակելու։ Իսկ ասեմ, որ հայրենիքը, որը սկսվում է սահմանից, դա վերացական պաթետիկ խոսքեր չի, հայրենիքը իսկապես սկսվում է սահմանից, Սյունիքի սահմանից, թե Տավուշի սահմանից, թե Գեղարքունիքում, որտեղ որ ցավեցնում են, մեզ ամբողջությամբ ցավում են։ Ես զգում եմ անպաշտպանություն, ես զգում եմ, որ Ադրբեջանը օրակարգ է թելադրում, ես զգում եմ, որ մենք նկատի ունեմ երկրի իշխանության ոչ ադեկվատ է արձագանքում այդ մարտահրավերներին։ Այսինքն, ամեն անգամ ինչ է նշանակում, երբ որ թող ենք անում, թուրքը կա առաջ, ամեն անգամ առաջ գալիս, նրանք նոր պահանջներ են առաջադրում։ Եվ ինչ է նշանակում, երբ որ զինվորներին գերի են վերցում։ Զինվորը գերի չի վերցվում, զինվորը քանի զենք ունի, նա զինվոր է, նա պետք է պաշտպանվի։ Ես ինքս ազատամարտի մասնակից եմ, մենք միշտ մտածում ենք, որ գերի չպետք է վերցնենք, որովհետև գերի լինելը դա նշանակում է ստորության և տանջանքի ճանապարհ, բայց բոլորը չեն կարող հերոս լինել։ Իսրայելը ասում է իր զինվորներին, ասում է, եթե քո կյանքը կարող ես փրկել, փրկիր քո կյանքը, մենք մտածենք քո մասին, բայց մենք մտածում ենք մեր գերիների մասին։ Մենք այսօր Ադրբեջանում չգիտենք նույնիսկ քանի գերի ունենք, 200 թե 300, մենք չգիտենք նրանց վիճակը ինչպիսին է, կարմիր խաչը, ասենք, որպես մարդասիրական առաքելություն ինչ կարողանում անում է, մենք իրանք չունենք կարմիր խաչից ավելին պահանջել, քան իրենց մարդասիրական առաքելություն, բայց մենք ինչ գիտենք նրանց վիճակը ինչպիսին է։ Մենք նոյեմբերի 9-ի հայտարարության, հայտարարակ հայտարարության կետով, որ գերիների անհապաղ վերադարձ, այսօր գերիները վերադարձվել են, այսօր նայում ես, այսօր թվում է ուրիշ խնդիր չկա, մենակ ընտրություններով ենք ապրում։ Լավ, ընտրություններով ի՞նչ հարց է լուծվելու, երբ որ մենք այս խնդիրները չենք լուծում։ Ես մտածում եմ, որ առաջին հերթին իշխանությունն է մեղավոր, նաև մեր ժողովուրդը, որ ոչ ադեկվատ է իրավիճակին արձագանքում, այսինքն մի հատվածին տանում են, սահմանում զգում են մարտահրավերները, բայց ասենք իշխանությունը, քաղաքական էլիտան, մայրաքաղաքը, մյուս չեն արձագանքում Լևովին։ Մենք ամեն անգամ պետք է գան մեզանից գերի տանեն, որ մենք հասկանանք, որ մենք ունենք պաշտպանության նախարարություն, մենք ունենք ազգային անվտանգության ծառայություն, մենք ունենք թեկուս ֆորմալ առումով դաշնակիցներ, մենք որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ ենք, արդյոք մենք լիովին օգտագործում ենք այդ հնարավորությունը։ Ես կասկածում եմ, որ մենք օգտագործում ենք այդ հնարավորությունը։ Պաստորեն զուգադիպեց, նրանք եկան մեր տարածք, մենք նրանց գերի չվերցրեցինք, բայց մեր տղաները շինական աշխատանքներ կատարելու ժամանակ Փաշինյանը նոր ինիստի ժամանակ հայտարարեց, որ նրանց առևանգել են։ Ինչ է նշանակում առևանգել են։ Առևանգել, բառ, ասենք, առևանգում են սովորաբար քրեական օրենսգրքում տենց հոդված կա, աղջիկներ են առևանգում, առևանգել ո՞ն է։ Այսինքն ես դա որպես սահմանի մարդ այդ բառի տերմինը չեմ հասկանում, առևանգել։ Զինված մարդկանց չեն կարող առևանգել։ Այստեղ ինչ որ թերասացություն կա։ Ինչ է նշանակում այդ 6 հոգին, որոնք եղել են առաջնակցում, պաշտպանված չեն եղել, նրանց թիկունքում չեն եղել, ինչ է նշանակում այդ մարդիկ զենքը գցել հանձնվել են, գիտենալով թե իրենց ինչ է սպասում Ադրբեջանում։ Ես դա չեմ հասկանում, որովհետև
դա ինչ որ թերասացություն կա։ Եվ նույնիսկ մտածում եմ, որ այս ամբողջը ինչ որ մի բան է, ինչ որ մի նպատակներ ունի, որովհետև ինչ նպատակ։ Այսինքն ես կարող եմ միայն ենթադրել, որ Ալիևը մտածելով, որ ընտրությունների արդյունքը կարող է իր համար, Նիկոլ Փաշինյանի համար, ոչ այնքան բարենպաստ լինել, և ցանկանում է միջև ընտրություններ ստանալ այն, ինչ ուզում է ստանալ, դելիմիտացիա, դեմարկացիա, բանավոր, դե մենք չգիտենք, ամեն անգամ պայմանավորություններ գաղտնի են, և ինչ որտեղ եթե գաղտնազերծվում են, մենք իմանում ենք, որ ինչ եղել, ամեն անգամ փորձում են ժողովրդի, Նիկոլ Փաշինյան ողոստանում էր, եթե ինքը թաքուն ստորագրի, իրեն հրապարակում վառեն, այդ իր խոսքերն են, իմ խոսքերը չեն, բայց թաքուն ստորագրեց նոյեմբերի 9-ի հայտ, հիմա էլ թաքուն է լինելու, եթե Միքայել Մինասյանը չհրապարակեր այդ մանրամասները, փաստաթուղթը չհրապարակեր, հիմա ինչ է նշանակում, այն իշխանություն, որ ժողովրդի ընտրյալ իշխանություն թաքուն պայմանավորվածությունների մեջ է, և ինչ է նշանակում, մեր դեմ է աշխատում, բայց ասեմ, որ ժողովուրդը չի հասկանում այն վտանգները, թե ինչ է կատարում, ես Տավուշի մարզից եմ, և Տավուշի մարզում էլ տեղեր կա, որ մարդիկ չեն հասկանում, բա նախկինները թալանեցին, նախկինները տարան, նախկինները իհարկե թալանեցին, տարան, բայց ինչ հետ բերեցինք նախկինների թալան, քանի հոգի դատվեց, քանիս գնաց նստեց բանտում, դատանի օրինական ուժի մեջ մտած, քանի վճիր կա նախկինների թալանի մասին, որտեղ այդ երևում, ես չեմ ասում, թե չեն արել, ձգձգվում են, ինչ-որ դատավարությունները հետաձգվում են, կանտես կոնկրետ ոչ մի որոշում, ես շատ մարդիկ գիտեմ, որոնց հրակրիական գործեր կա, որոնք բարեհաջող գնացել են Ռուսաստան, որոնք ճանապարհել են Ռուսաստան, որոնք ներկայացել են հայտի հիմնադրամներին, փողեր են մուծվել, ես դա հայտնի, ես մարդ գիտեմ, որի վրա 10 հատ քրեական գործ ա եղել, և այդ մարդը այսօր ընդդիմադիր ա, և այդ մարդը քրեական գործերը ջրվել են, ոնց են ջրվել, գուցե գցել են պահուստ, գուցե բան են արել, բայց այդ մարդը հենց այնպես ա դուրս պրծել, չէ, այդ մարդը ներկայացել ա, ում պետք ա, ոչ գեղեցիկ աչքերի համար, մտածում եք, փոքր Հայաստանը, ամեն ինչ, բոլորը բոլորի մասին ամեն ինչ գիտեն են, բա ոնց եղա, որ մարդիկ, որոնք տասնյակ քրեական գործեր ունեին, այսօր ընդդիմադիր են, ոնց եղա, չէ, որ այդ մարդիկ պետք է պատասխանտային, մարդիկ, որ իրական հանցագործություններ են, դուք նկատի ունեք, որ այս իրավիճակը նաև եկել է նրանից, որ մեր իշխանությունները կոնկրետ գործողություններ չեն արել, որ պատասխանատվության չեն ենթարկվել նրանք, ովքեր որ պետք է ենթարկվեին, նույնիսկ պատերազմից հետո, իսկ հիմա այս սահմանային իրավիճակը ով է ինչի համար օգտագործում, ես մտածում, որ իշխանություն ասվածը շատ մեծ խոսք է, այսօրվա աթոռ զբաղուսնակ, որովհետև իշխանությունը մենակ ուտել, վայելել, պարգևաճարը, իշխանությունը պատասխանատվություն առաջին, իրավիճակը, ես չեմ զգում պատասխանատվություն, և այսօրվա իրավիճակը ամենաթողությամբ, անպատասխանատվության, իրավիճակին տեղ չկանգնելու, անթատ մեղավորներ փնտրելու, լավ, անթատ ասում ենք 30 տարի թալան են, ես ընդունում եմ, որ թալան են, բայց երբ որ իշխանությունը վերցնում ես, դու իրավիճակին տեղ ես լինում ամբողջությամբ, ոչ միայն, այսինքն իմանալով էին գնում այդ իշխանությունը, հա, ոնց կարող ես չիմանալով, երբ որ ասում ես բանակցությունը սեփական կետից եմ սկսում, ուրեմն դու գիտես, թե ինչ եղել, 20 տարի Մինսկի խումբը գործել ա, լավ թե վատ, ես ինքս դժգոհ եմ եղել Մինսկի խմբից, բայց ես խոսել եմ Կազիմիրովի և մյուսների հետ, և Մինսկի խմբի ներկայացուցիչը, նա ասել ա, մեր նպատակը հրադադար պահելն ա, մենք փորձում ենք կոնտակտ ապահովենք, որ պատերազմ չլինի, բայց մենք մտածում ենք, որ Մինսկի խումբը պետք է մեզ միշտ պաշտպանի, ընդամենը միջնորդ ա, միջնորդը փորձում ա հարց լուծի, միջնորդը մեր փոխային զենք չի գնում, երբ որ Կազանի հանդիպումից հետո 2011 թվի Ադրբեջանը 5 միլիարդ դոլար զենք գնեց, իսկ մենք ընդամենը 100 միլիոն դոլար կամ 200 միլիոն դոլար, Սերժ Սարգսյանը գնում էր խնդրում Պուտինին, պարտքով զենք տուր, իսկ այդ գործարանները նաև պետք աշխատեն, փաստորեն մենք ադեկվատ չենք եղել, և չենք արդյունք, ես ինքս 5 տարի ադրբեջանցիների հետ գնացել եմ հանդիպումների, չեզոք գոտում Վրաստան, Ադրբեջանի հայտնի քաղաքագետներին ճանաչում եմ, իրանք ինձ են ճանաչում, ես հասկանում եմ, որ պատերազմը գալու է, եթե դու պատերազմը կիսատ ես թողնում, հակառակորդը մի օր սկսում է այն պահից, որ իրան հարմար է, մենք գիտենք, մենք պատերազմը կիսատ ենք թող, կամ պետք է գնաս հաշտության, նայած ինչ պայմաններով, կամ էլ պետք է պատրաստվես պատերազմին, մենք ոչ հաշտություն կարեցանք ունենք, մենակ մենք չէ, Ադրբեջանը մաքսիմալիստական պահանջներ էր տրում, բայց մենք ինչ ենք ասում, ասում ենք, որ Արցախը Հայաստան է և վերջ, հրավիրում ենք Շուշիում թեյ խմելու, զարդերը, զենքերը զարդեր էինք սարքում, չգիտեմ, գյուղերի ճանապարհներն էինք ասֆալտապատում,
բանակին ելակով էին կերակրում, այս ամբողջը պետի մի օր պայթեր եւ պայթեց, եւ դա այնքան սպասել էր, ես հուլիսյան պատերազմից հետո Տավուշում, որ անիմաստ պատերազմ էր, որի արդյունքում ընդամենը 1 կամ 2 դիրք վերցրին, 84 հոգի մարտական խաչ առաջ երկրորդ աշտյան տվեցին, գեներալ սպանվեց այդ պատերազմ, եւ գիտենք որ հաջորդ պայթյուն լինելու, եւ եղավ, հիմա էլ չենք ադեկվատ արձանագրում, ինչ անժանգում է բանակը չի պաշտպանում, մեր բանակը պետք է կանգնի սահմանին, եթե ասում եք չի կարողանում ապահովել, դուք գնացեք պաշտպանության նախարարության Բագրևանդի 5 թե 6 հակոչում, նայեք այդ հսկա համալին, ինչքան մարդ կա այնտեղ, ում են ղեկավարում, ինչքան գեներալ, ինչ անժանգ պատված բանակի 3 գեներալ արժանացել են ազգային հերոսի կոչման, պատված բանակի գեներալները պետք է ինքնասպանել են, կամ ծայրահեղ դեպքում հրաժարական տան, մենք 3 գեներալ ունենք, որոնք ազգային հերոս են արժանել, Անդրանիկ Փիլոյան, Գարեգին Պողոսյան, եթե ճիշտ եմ հիշում, և Տիրան Խաչատրյան, այդ մարդիկ ինչ հերոսություններ են արել, ինչ են գրավել, ինչ հերոսություն, հերոսություն արել են առաջնագծում մարդիկ, որոնք իրենց պայթացրել են, զոհվել են, հայրենիքը սահման չեն տվել, իսկ մենք գեներալները այսօր պատրությամբ գեներալներ են, հերոս գեներալներ, ես չգիտեմ թե ինչ մարտական օպերացիա են կատարել, միգուցե նրանք ուրիշ այլ բան են արել, որի կողմից, որի համար արժանացել են ազգային հերոսի կոչում, դուք գիտեք ինչի համար են անկախանում, ես չգիտեմ։ Պարոն Սարգսյան, որքանով ես հետևում եմ ձեր աշխատանքային այս հետհեղափոխական շրջանում, միջհեղափոխությունը նորից գիտեի, որ Տավուշի խնդիրների մասին եք բարձրաձայն, ձեր գրիչը միշտ սուր է եղել, այնպես չի, որ դուք ինչ-որ խնդիր եք տեսել կամ կաշկանդվել եք դրա մասին խոսելուց, բայց հետհեղափոխական շրջանում բոլոր սխալների մասին խոսելով միշտ կար այդ քննադատությունը, մեղադրանքը, դուք էլ էիք սպասում, որ գալու է հասնի այս վիճակին, այսինքն մենակ դուք չէ, շատերն էին տեսնում, որ Փաշինյանը ճիշտ չի կառավարում, չունի թիմը եւ այլն, բայց փողոց դուրս գալու կոչեր չէին հնչում, այն ինչպես որ եղավ հետպատերազմյան շրջանում, այսքան թասիբով տղամարդիկ դուրս չէին գալիս, որ ասեին, գիտեք, երկիրը տանում է ծախելու, ինչու սպասեցինք, որ գա այս իրավիճակը հասնի, նոր հետո ասենք, որ Փաշինյանն է մեղավոր ամեն ինչում։ Ես հիմա մի հատ գաղտնիք բացեմ, 2018 թվականի մայիսի 8-ին ինձ Իջևանի զանգեց իմ ընկերը եւ ասավ ներն է իջել Հայաստան, այսինքն մայ երբ որ ժողովուրդ ոգևորված էր, Իջևանից էր զանգել եւ քաղաքագետ տղա երիտասարդ ասավ, որ ներն իջել Հայաստան, ես 3 ամիս հավատում էի դեր, սպասում էի Նիկոլ Փաշինյանին անձամբ ճանաչում եմ որպես իմ մարզից, որպես գործընկեր, սպասում էի որ խոստումները լավն էր, թալանը վերադարձնելու, արդարություն, կոռուպցիան վերացնելու, օլիգարխիան վերացնելու, լավ խոստումներ էր, եւ չէի հասկանում որ այս հեղափոխությունը ընդամենը քաղաքական բեմադրություն, իրականում ես չէի հասկանում, որտեղ շատ լավ էր բեմադրված, եւ փողնել ուզում էինք հավատալ որ իրականում լինելու են, դե գիտեք մենք մտածում ենք որ Սերժ Սարգսյանի կառավարման հետո ավելի վատ չի կարելի, իրականում Սերժ Սարգսյանը երկու հնարավորություն ուներ կանխելու այս ամբողջը, մեկը Դիլիջանի թունելի մոտ, երբ որ արագաչափ փակեց Նիկոլ Փաշինյանը, ես հարցրել եմ պատասխանատուին, ինչու՞ չձերբակալեցիք Նիկոլ Փաշինյանին, ասում էր թե մասնավոր ընկերության արագաչափը, երկրորդը երբ որ հանրային ռադիոն, որ հանրային ռազմավարական օբյեկտ է, գրավեցին, բան դուրս ջարդեցին, պատավոր էին կարմիր բերետով, ինչու չարեցին, ըստ երևույթին ես Սերժ Սարգսյանին ճանաչում եմ անձամբ, լավ գիտեմ, բայց երբ որ հանդիպեմ այդ հարցը կտամ, ինչ որ մեկը պարտադրել էր որ Նիկոլ Փաշինյանը չպետք է Նիկոլ Փաշինյանի առաջը փակեր, ես սա համոզված եմ ասում, սա ծրագրի շարունակությունը, իշխանությունը ընդդեմ ավելի շուտ էր արվել, երբ որ Արմեն Սարգսյանին բերեցին նախագահ, ընդդեմ Արմեն Սարգսյանի Հայաստանի քաղաքացիության փաստաթուղթ տեսել են ընդամենը, եթե կա նման անձնագիր, երկու հոգի, Սերժ Սարգսյանն եմ Նիկոլ Փաշինյան, երևի նրանք էլ չեն տեսել, բայց գիտեք երկուսն ով պարտադրեց Արմեն Սարգսյանին բերել նախագահ, եւ Արմեն Սարգսյանն ամբողջ պատերազմի ժամանակ ոչ մի բան չխոսեց, նա պահանջելով հրաժարական Նիկոլ Փաշինյան այսօր էլ համագործակցում, գիտեք ինքը բարի կերպարով դուրս ակալի, բարի պապիկ, պաղպաղակ է հյուրասիրում, ծաղիկներով գնում, դենց դրական կերպարի հանդես, բայց իրական ով էր երաշխիք տվել, որ պատերազմի ժամանակ, երբ որ բայրակտարները մեր երեխեքին հարվածում են օդից, մենք չհարվածեցինք ոչ նավթամող, ոչ գազամող, ոչ մի ռազմավարական օբյեկտի, մի օրում Բարդա քաղաքում, Պարտլավ քաղաքն է պատմական, 21 խաղ բնակից զոհվեց մեր հրետանվարը, բայց ոչ մի ռազմավարական օբյեկտ չխոցեցինք, ոչ Գանջայի օթանավականի կադրերը, դա կեղծ կադրեր էր, դա Դոնեցկի օթանավականի կադրերն է, այսինքն Արտուր Հովանիսյանը, Վաղեմի ծանոթը, որ հիմա Լոս Անջելեսից եկել է, թե ինչ արել, Արտուր Հովանիսյանը հաջողությամբ ես խափում էր, ես գիտեի որ խափում է, ես երբեք պատերազմի ժամանակ չեմ դրել հաղթելու ենք, #ը կա,
ես երբեք չեմ մտածել, որ մենք հաղթելու ենք, գիտեի, որ պարտված ենք, ուր էինք հաղթել, Բաքու էինք հասնելու, մենք ունենք բան, պատերազմը շուտ դադարեցնում, կարող ենք խփել նավթամուղ, գազամուղ, ռազմավարական օբյեկտ, չգիտեմ, ջրամբար, բայց չխփեցին, գիտեք, որտեղ թույլ չէին տալի, բայց ով չէր թույլ տալ, Նիկոլ Փաշինյանը, որ կարող է 1000 մեղավոր գտնել, չի լսենք Նիկոլ Փաշինյանին, ով լսենք Այժմ միջև այդ փոխել են գլխավոր շտաբի ղեկավարությունը, պաշտպանության նախարարը, այդ ժամանակ ինչ որ գործողություններ ձեռնարկել Փաշինյանին, նույն այդ տղաները, որ հիմա Լավ, մի բան ասեմ, պատերազմը ավարտվեց, ինչու՞ դիմությունը դենց ակտիվ Էլի չարեցին, գիտեք ինչի համար չարեցին, որտեղ սպասում են, որ ինչ որ տալու Նիկոլ պիտի տա, Նիկոլ Փաշինյան ուներ պարտավորություններ, հիմա բոլորը մտածում են, որ Նիկոլը տա պրծնի ու կան նոր տողից։ Է չի տալի, չի վերջանում, մեր սահմանները գնալու կրճատվում են կարծես, թե նրանք անդադար առաջ են գալիս, ինչքան կարող ենք այս ժամանակը ձգել։ Ընտրություններին 20 օր է մնացել, բայց այդ 20 օրվա ընթացքում էլ կարող է իրավիճակը լիովին փոխվել։ Ընտրությունները այս պայմաններում անցկացնելը հիմալություն և արկածախնդրու, ասեմ մի բան։ Նախ ընտրելու համար պետք է ժողովրդը պատրաստ լինի քաղաքական գիտակցություն ունենա, ծրագրեր քննարկի, տեխնատուների կեսա, հիմա նայեք տեխնատուներին։ Ով կյանքում չի կայացել հիմի տեխնացու։ Մարդ, որ չի կարում հայերեն նորմալ խոսի, այսօր տեխնացու։ Նայեք, եւ ով պետք է ընտրի ժողովուրդը, ժողովուրդը այսօր մտածում է քաղաքական գիտակցություն ունի, ես ժողովրդի հետ եմ շփվում եւ ասեմ հիասթափված։ Գիտեք միշտ ասված է ժողովուրդը ճիշտ է, ժողովուրդը միշտ խելած։ Այդ նույն Գերմանիայում Հիտլեր ընտրություններով չէ՞ կա իշխանությունը։ Մուսոլինին չեն ընտրվում։ Մեր ժողովուրդը ունի այդ գիտակցությունը։ Մայք adekvat չեն գնալու ընտրություններին էմոցիաներով կամ ինչ-որ։ Ես ասեմ, եթե ճիշտ կլներ ժամանակավոր կառավարություն կազմել, իրավիճակից դուրս գալ։ Ամենաճիշտը կլներ։ Այսինքն ամեն դեպքում Փաշինյանը պետք է իշխանությունից հեռանա։ Փաշինյանը չի հեռանա։ Փաշինյանը գիտի ինչի համար է պատասխան տալ։ Ինչ է կարծում, նա արդեն գիտի թե ինչ արել։ Նա գիտի ինչ արել։ Եվ իր արածների հետևանքներն են այսօր մենք սահմաններին։ Եվ էլ են շاؤنակվելու։ Գիտեք ինչի համար։ Փաշինյանը չունի կարմիր գծեր։ Փաշինան չունի, ասենք, սահմաններ, նա եթե ինչ է կարծում, որ մարդ հայ տղամարդ իր կնոջ ուղարկում առաջնագից, ոչ սնայպեր խփողա, ոչ նռնականն էդ գծողա, Էրատո ջոկատն ինչ է։ Էրատո ջոկատ ընդհանեն խափեություն էր։ Ինչ հարաբերա, որտեղ կրվեց Էրատո ջոկատ։ Կամ որ մանախը հայտարարումա, որ Աշոտին փրկելու համար այսքան մարդ ազով, Իջևանի գունդն ազովել։ Ես չգիտեմ, այդ փաստերը պետք է ստուգվի։ Ես չեմ կարող ասեմ, նա ճիշտ է ասում, բայց եթե ասում է պետք է ստուգվի, չէ՞։ Ոնց է։ Ինչ է կարծում, պետք է Աշոտը առաջնագծում։ Ես գտնում եմ, որ պետք չէ։ Եթե հանկարծ Աշոտին գերի վերցնեին, թութութու X զոհվեր, դա մեզ օգտ է։ Դա մեզ ճշնամուն առավելություն կտար, չէ՞։ Ինք Ստալինի տղերքը երկուսն էլ կամավոր են գնացել, բայց Աշոտը Ստալինի տղերք չի, Վասիլի Ստալինը չի կամ Յակոբ Ստալինը չի։ Ուղղակի գիտեք ինչ քարոշություն են անում։ Մեր ժողովրդի մեծ մասը այս քարոշությանը զոհ է գնում, ընդունում է այս սուտ բաները, սա թատրոնն է, Աննայի խաղաղասիրությունը, Շուշի մուղամ հրավերելը, չգիտեմ, իր այն զարդերը բանսարքելը, Էրատո ջոկատը, ինչ ջոկատ 21-րդ դարում, 21-րդ դարում համակարգային պատերազմ է գնում, պատերազմ բոլոր կանոնը, իսկ ջոկատները 19-րդ դարում են եղել։ Բայց հիմա էլ մենք ունենք ջոկատներ, կամավորներ, որ տղաները եւ սահմանում են, սահմանին են։ Ինչի՞ համար։ Եվ ինչու չենք մենք մոբիլիզացիանում, ինչու մենք ունենք ոստիկանական զորքեր, մեծ հզոր զորքեր ունենք, մենք ազգային անվտանգության համակարգ ունենք, իսկ բանակը թույլ է, ու մենք պաշտպանում այդ իշխանությանը, որը երկիրը չի պաշտպանում։ Սասուն Միքայելյանը հայտարարեց, որ նույնիսկ երկրապահներին թիվ 1 հրամանը տրված է, որպեսզի իրեն գնան սահման, բայց թույլ չեն տալիս, իսկ այն, որ ես ասում եմ տղաները սահմանին է, ոչ թե նկատի ունեմ, այստեղ ջոկատներ են կազմավորվում գնում, այլ տեղի բնակիչները, կարծես թե բայց ինչու պետություն ինչու համար այդտեղի բնակիչների հույսին թողում։ Լավ, գյուղապետը ջոկատ կազմում, գյուղապետը հրամանատար, հա։ Գյուղապետը մարդ ավարտել է, չգիտեմ, պոլիտեխնիկ կամ չի ավարտել, այս մարդը հրամանատար, հա, նա ունի զորավարական ունակություն։ Ոնց որ Նիկոլ Փաշինյանը ասում է, մի կասկածեք իմ զորավարական ունակությունները։ Լավ, հիմա փաստորեն սպասում ենք նաև ՀԱՊԿ-ի այդ որոշումներին, այդ միջամտությանը, կարծես թե այս երեք Արմեն Գրիգորյանն ասում է, որ նրանց գործողությունները արդեն կարծես թե սպառվում են, դանդաղ են ընթանում եւ պետք է մտածել արագացնելու մասին։ Ես մտածում եմ, որ ՀԱՊԿ-ին փչացնելու երկրորդ փուլն է սկսվել։ Առաջ փուլը Յուրի Խաչատրովի նկատմամբ քրեական գործալուցն էր, երկրորդ փուլը ՀԱՊԿ-ին փչացնել։ ՀԱՊԿ-ը առանձնել մի այնպես մեծ վարկանիշ ունեցող կազմակերպություն է, ինչու Ռուսաստանին ուղղակի չձդիմի եւ որ ՀԱՊԿ-ին ես դիմ, որտեղ երկու անդամ երկրները Տաջիկստանն ու Ղրղստանը իր հետ բան են անում, սահմանային խնդիր։ Ինչու Ռուսաստանը, հետո նման բաները հրաապարական չեն արվում։
ինչու չի արվում ոչ հրապարակային, ասենք նույնիկ վարչապետի Փաշինյանն էլ է չի ասում, որ ամեն խոսակցություն ես պարտավոր չեմ եթերներից կամ ուղակի ձևով տեղյակ պահելու, որտեղ հարցեր կան։ Նիկոլ Փաշինյան ինչպես միշտ կարում է իրան իր մեղքը ուրիշի վրա գցել, ինքը եթե կարում է ամեն օր Նիկոլ Պուտինի հետ խոսի հեռախոսային խոսակցություն, ինչի նման հարցերը հեռախոսով չի քննարկում, որ հապկին հրապարակային, ինձ թվում է այստեղ խաղ ակնում, հապկին երկրորդ անգամ փչացնել, իսկ հապկը առանձին մեծ վարկանիշ ունեցող կազմակերպությունն է, առաջ անգամ մենք գիտենք չէ, որ Խաչատուրովի վրա քրեական գործ հարուցելը հապկի վարկանիշի խփումը, առանձին հապկը ՆԱՏՕ չի էլի, բայց ինչ անում Նիկոլ Փաշինյան, փոխանակ խոսի այդ հարցը լուծի առանց հրապարակային, դիտավորել հապկին նորից է փչացնել, չգիտեմ սա ինչ խաղ է, բայց արդյունքում ինքը հաստատ չի կարող Ռուսաստանի հետ խաղում հաղթող դուրս գա, միշտ Ռուսաստանի դիվանագիտական ռեսուրսները, քաշը, կշիռը ավելի շատ են, ես չեմ ասում թե Ռուսաստանը լավն է, մենք վատն ենք, իրականում Նիկոլ Փաշինյանը ուրիշ խաղ է խաղում, ես տանից լավ չեմ զգում, որովհետև եթե արդյունքն ենա, որ մեր երեխեքին գերի են տանում, առևանգել բառնել չեմ ընդունում, որովհետև առևանգում են ջայլ աղջիկներին մարշրուտկայից կամ ավտոյից տան փախցնում են, առևանգում են, ինչ է նշանակում զինված մարդուն առևանգել, զինված մարդը չպետք է առևանգվի, ուրեմն այնենց վիճակի մեջ են գցել, թիկունքից կտրել են, ես ենթադրություններ եմ անում, որ այդ մարդիկ ստիպված են եղել զենքը վայրտնել, իսկ ինչի նրանք կապի մեջ չեն եղել, տեսակապի մեջ չեն եղել, ինչու նրանք չեն դիմադրել և չգիտեմ ինչպես արդարացնել, ես տերևություն ես ենթադրում եմ, որ Նիկոլ Փաշինյանը գաղտնի պայմանավորվածությունը Ալիևի հետ, Ալիևը այդ ճշում է գործատում նման կերպ, որպեսզի դեմարկացիա և դելիմիտացիայի այդ բանը միջև ընտրությունները իրականացնի, որովհետև ընտրություններից հետո Նիկոլ Փաշինյանի իշխանությունը մեղմ ասած հարցական է։ Ալեն Սիմոնյանը երեկնիստի ժամանակ հայտարարեց, որ ով է լիներ ղեկավարը այս աշխարհաքաղաքական այս փոթորկի մեջ, նավը, որ մեջ մենք ենք, շատ լարված է լինելու, այսինքն կապ չունի, որ երկրի ղեկավարը այս պահի դրությամբ դեռ ժամանակավոր հանդիսանում է Նիկոլ Փաշինյանը, եթե լինեին այլ ուժեր, լինեին նախկին նախագահները, այս իրավիճակը կլիներ մեր մոտ։ Եթե հարցերը շատ հետաքրքիր է, եթե լիներ նորմալ իշխան, Ալեն Սիմոնյանը պետքա դերասանություն աներ ինչ-որ սերիալում կամ չգիտեմ ինչ անել, Ալեն Սիմոնյանը ինչով է նախապատրաստված, որ լինի ասենք ազգային ժողովի փոխնախագահ, Ալեն Սիմոնյանը ինչ ունի արած դրականից երկրի համար, անձամբ իրան իր դեմ ոչ մի բան չունի, գիտեք արդարանալը միշտ էլ կա էլ, արդարանում են նրանք, ովքեր գործ չեն անում, գործանողը գործ անում, մեղավորներն էլ արդարանում են, Ալեն Սիմոնյանը ով ուզում է լիներ, բայց ինչի եք զբաղեցրել այդ աթոռ, դուք չեք կարում ղեկավարեք, հեռացեք, հնարավորություն տվեք մարդկանց, որ կան անկախ նրանից ով կա, հները կլինեն թե նոր ուժը, չէ ինչ կապ ունի, եթե դուք չեք կարողանում, պատկերացրեք մեկին վիրաբույժ են նշանակում, այդ մարդը չի տիրապետում որևէ բժշկական գիտելիքների, վիրաբուժական, նշտարը տալիս են ձեռը, ասում են գնա վիրահատության, հիմա եթե ինքը գիտի չի կարողան, ինչու է մտնում այդ վիրահետարան, ես 2 տարի առաջ գրել եմ, որ Նիկոլ Փաշինյանը ոչ մի կարողություն չունի երկիր ղեկավարել, ոչ իրավաբանը, ոչ տնտեսագետը, ոչ քաղաքական, ոչ դիվանագիտությունը, գիտեք այն ժամանակ բոլորը որ էյֆորիայով տարված էին, նման բաներ գրելը շատ դժվար էր, մանավանդ Տավուշում, որտեղ ինքը Իջևանում ասենք բան ունի, չէ՞, դե իր հայրենիք, շատ դժվար էր, մարդիկ ասում են մի քրի տենց բաներ, ժողովուրդը չեք տեր միրան սիրում, ասեմ մարդը չի կարողանում ղեկավարել, բայց մարդը ոչ միայն չի կարողանում ղեկավարել, այլև ոնց ասեմ են սխալել վճռականությամբ իր խոսքերն, գնում է առաջ, ուր ես գնում, դու ասում ով կարող եք հասկացել իմ զորավարական ունակությունը, ախր դու կլաուզևից չես, դու Կուտուզովը չես, Սուվորովը չես, դու ասում ես իմ զորավարական ունակությունը, ես պատերազմի մասնակից եմ, շատ պատմական գրքեր եմ կարդացել, բայց երբեք չեմ ասել, որ ես հրամանատարական ունակություն, պատերազմի լինելով, բայց ես կարող եմ ընդամենը լինել ենթակա, ինչ-որ մի հատվածում, բայց ես չեմ ասել, որ ես հրամանատար եմ, որովհետև դրամարկան ռազմական ակադեմիա, դրամարկան պատմագիտական գրքեր, ռազմագիտական, մարդ որ չի կարողանում, բայց սխալվել վճռական, ինչ է նշանակում, չի հասկանում, թե պարզապես մտածում եմ, որ ինքը մտածում է ոնց որ վճռական ավանդույթ, ես էլ կանցնենք, ես էլ կանցնի, բայց անդադար ասում են 5000 զոհ, 7900 զոհ ունենք, 4300 նույնականացված է, 3600-ն էլ անհետ կորած են, դուք ինչ եք մտածում, պատերազմից 6.5 ամիս անց անհետ կորածներ կենթանի են, որտեղ են կենթանի, կամ գերիները ինչ վիճակ, գերիները 200-ից 300 հոգի ասում են, ով անցուցակ հրապարակում,
ով անացուցա, ասա, ինչ պայմաններում են, կարմ իր խաչի, եթե ինչ-որ բաներ, կարմ անում անը, դա լավա, բայց մենք ին, ալի եվ է դրանց ոգտագործումա, որպեսի մեզ վրա ճնշում գործատ է, ես որ Նիկոլ Փաշինյանն ինչու դաշինքի անդամ եմ, կամ թեքնացու եմ, կամ որով մեկի ագիտացիա եմ անում, գնացեք ես մեկին ընտրեք, որ երգիրը կամ պրկել։ Բայց տեսեք ինչ կամ պրկիչներ են դուս եքել, սաղ պրկում են ազգին։ Բայց խիչ եք դուս կալ, նույն Ես որ տավուշից տասնյակ հազարավոր հեկտարներ գտրում են ադրբեջանցին է վերասկովում, բա ինչի տանի չեք խոսում, ինչ։ Խոսում են, ինչը չեն խոսում։ Ով են խոսում, վայր Ղալումյանը մեր պատգամավոր է իմ հիմ ծանոտնա, իմ 13 տարվա վաղեմի ծանոտնա, հիմ մտերիմ ծանոտնա։ Եվ ինչ ասում, ասում ադրբեջանցին է տարածքներ ունեն մեր վերասկով, կոթիմ ունենք, բարեկամավանում ունենք, բերկաբերում ունենք, վազաշենում ունենք, բերթի տարածաշրջանի բոլոր բարձյունքները ադրբեջանցին է վերա։ Բա ինչի մեր պատգամավորը Նիկոլ Փաշինյանի մանկության հանգերը չի ասում, որ մենք դուք կարծում եք այդ մատիք հենց ենպես են հարցազրույց տալ, գիտնա, որ հետո հայհոյանք են աժոնալու իրանց… Եվ ընդ որում այդ անկլավների հետ կապված դուք երկար տաղարիներ լրագրող եք եղել այդ խնդիրները, որ վեր բարցրացվեն Արցվաշենի հետ կապված երեկ Ռազմիկ Ռուշանյանը, որ Արցվաշենի հրամանատարն է եղել ժամանակին, ասեց, որ ես այդ հարցով դիմել եմ ժամանակին Լևոն Տեր-Պետրոսյանին, բայց ոչ մի գործընթաց չի կատարվել։ Սողոխրան Բագրատյանը մի հատ պարզաբանի, 94 թվականին ինչ անգլավների փոխանակություն ա եղել, պայմանավորվածություն ա եղել, որ Արցվաշենի ինչի հետ ա փոխանակում։ Եվ ասեմ, եթե այդ անգլավները նոյեմբերյանի Բաղանիս այրում, Խերմլի և Ոսկեպար այդ անգլավներ, եթե տրվեցին ամբողջ ճանապարհները հայտնվելու ադրբեջանցիներից են։ Ինչպես որ Սյունիքում։ Չէ, ուղղակի տավուշցին է թույլ չեն տալ։ Նիկոլ Փաշինյանը գիտի, որ տավուշցին է դատուլ։ Ինքը Երևան էլ չի կարող դուրս գա։ Եթե նման բան լինի, չի կարող դուրս գա։ Մարդիկ դիմադրեն, ես չգիտեմ, ես սյունեցիների մասին մեծ կարծիք ունեմ, բայց տավուշցիները տարածք չեն տա։ Նիկոլ Փաշինյանը չի լինի, բայց մենք տարածք չենք տա։ Ես սա վստահաբար եմ ասում, եվ Նիկոլ Փաշինյանը գիտի, ինձ էլ լավ ճանաչում իմ խոսքներ, ես ինքս գրեցի քեզ, ով ա իրավունք տվել մեր տարածքներ անձեն, դու սկի բանակում չես ծառայել, ազատամարտին չես մասնակցել, հարյուրավոր զոհեր ենք տվել, ես եմ գրել հարյուրավոր զոհեր ենք տվել տարածքին, կարծում եք, որ Նիկոլ Փաշինյանը կարա ստորագրի ու մարսի, թող ինչքան մեր ժողովուրդը բանելի, քաղաքանապես չհասկանա, նախկիններին մեղադրի, իհարկե նախկինների անց մեղքն ունեն, բայց այսօր բադրությամ, իրեք տարի իշխանությունը նախկինի, իսկ Նիկոլ Փաշինյանից նախկինը կա, կամ Ջահանգիրյանից, կամ Տավուշի մարզպետ Արմեն Ղուլյանից, որ այսօր հեղափոխականա, կամ այն մյուսները Անդանիկ Քոչյան, դրանց նախկինները կան, մեր ժողովրդին անդար ներշնչել են նախկինները, նախկինը, Խի Խաչատուր Սկյացյանից նախկինը կա, Խի Սամվել Ալեքսյանը նախկին չի, միշտ բոլոր իշխանության օրոք էլ ինքը միշտ կարողացել է իր հարցերն այդ հարցերը, ի՞նչ նախկիններ, ընդհանրապես աշխարհում հին ու նոր չկա, սաղ նույննա, եթե նայում եք նույննա, ես մեխանիզմն, հիմի մարդիկ ասմեն նախկինները, նախկինները, ես համարում եմ, որ թալան են, բա ուր են դատվածները, ուր են բյուջեից փողը, քանի հոգի նստեց, որին դատեցիք, Սերժին մերսեցիք, թե մերսեցիք, ինչ եղավ, դե հիմի ժողովրդին խափում են, դե ժողովրդն է նա համարա, որ միշտ խափված գնա, ժողովրդ մենակ նա համարա, որ պատերազմի ժամանակ երեխեքին ղրգի զոհվի, ժողովրդը նաև պետք է պահանջատեր էլի, չէ, այսօր նայում են մարդկանց հետ խոսում են, ես Երևանում զբոսայգում նստած եմ, մեկն ասում է 70 տարեկան, ասում է, գիտեք Նիկոլ ինչքան անկեղծ ու ազնիվ տղա է, ասում դու կյանքում Նիկոլին տեսած կաս, դու գոնե ճանաչում ես իրան, թե չէ, բայց գիտեք ինչքան անկեղծ ու ազնիվ տղա է, ասում գոնե ես եմ ճանաչում,
Այլևս չխոսեմ, էլի։ Մարդիկ չեմ տեսել, բայց ասում են, գիտեք ինչքան անկեղծ ու ազնիվ։ Գիտեք, որ նա փող չի վերցնում։ Փող չի վերցնում, ազնիվ եւ անկեղծ, բայց եկեք փաստենք նաեւ, որ եկել են, եղել են աշխատանքներ, որ նրա այս 3 տարիների իշխանության ժամանակաշրջանում ինչ որ աշխատանքներ արվել են, այնպես չի եղել, որ իհարկե արվել են։ Ճանապարհներ են ցարկել գյուղական։ Լավ, եթե 3 միլիարդ դոլար վարկա վերցնեք, այդ փողը ու՞ր պետք է գնա։ Բոլորը չէր կարող պարգևաճել։ Ճանապարհներ են ցարկել գյուղական։ Բայց մի բան ասեմ, պատրիարզմի ծավալ ճանապարհ սարքելը նման էր այն բանին, երբ որ ձմեռը գիտես, որ տանը տանիքը բաց է, բայց տան պատերը ներկում ես։ Մենք գիտեի, ես գիտեի որ այսօր որ եփա պատրիարզմը, բայց գյուղական ճանապարհներն էին։ Ես կարամ անուններով ասեմ, Իջևանի քաղաքի փողոցներն էին ասֆալտապատում, Գետահովիտն էին ասֆալտապատում, Վերքաբեր տանող ճանապարհն էին, Վերթավանն էին ասֆալտապատում, Աչաջուրն էին ասֆալտապատում։ Լավ, ինչի՞ ամա։ Մենք գիտենք որ պատրիարզմը ընդամենը 4 միլիոն դոլար էր պետք, որ մեր բանակը ապահովել զրահաբաճկոններով եւ սաղավարտներով 4 միլիոն դոլար չճարվեց, բայց 114 միլիոն դոլար պարգեվաճար չարվեց։ Գիտեք ինչ առաջնակամ զինվորին առանց զրահաբաճկոնի եւ սաղավարտի առաջնագիծ։ Դա ուղարկել մահվան։ Այսինքն գոնե մեկորից պետք է պաշտպանված լինի, չէ՞, բայց ինչու՞ մեր բանակը չուներ զրահաբաճկոններ եւ սաղավարտ։ 18 տարեկան, 20 տարեկան երեխուն առանց զրահաբաճկոնի եւ առանց սաղավարտի առաջնագիծ ուղարկել նշանակում է մահվան փաստաթուղթ ստորագրել։ Բայց ինչու՞ արեց։ Ինչու՞ չա։ Լավ, 6 հատ ընդամենը պանցիր համակարգ պաշտպանելու համար 90 միլիոն դոլար էր պետք։ Խի մենք 90 միլիոն դոլար չունենք, որ 114 սպարկավատրել ենք, բայց Արցախ երկինքը չփակեցին։ Նույն Արայիկ Հայրությունյանը 2019-ին ասում էր, ոչ միայն Ստեփանակերտի, այլ ամբողջ Արցախի երկինքը փակա։ Փակել Արցախի երկինքը։ Գիտեք, որ ամենաշատը մենք կորուստ ենք ունեցել երկինքը չփակել։ Հիմա մի բանից եմ զարմանում։ Ես հիշում եմ, որ ապրիլյան պատերազմի համար հանձնաժողով ստեղծեցին, 1.5 տարի քննեցին Անդրանիկ Քոչյանը, միջև հիմի զեկույցը չկա։ Բալավ, մենք սարսափելի պատերազմ պարտվել ենք։ 7900 զոհ ենք տվել, ես ասում եմ հավաստի իրազեկման, 11000 վիրավոր, 200-300 գերի, ոչ մեկը չի բանանում, չի պարզում, ինչի եղավ այս պատերազմը, հնարավոր է կանխել, հնարավոր է պատերազմը ժամանակի շուտ դադարեցնել, ավելի շուտ, քիչ կորուստներով, ով էր մեղավոր, ով էր ղեկավարում այս պատերազմը, ոչ մեկը ինչև մի չի կարողանում ասել, թե ով էր ղեկավարում այս պատերազմը, ես ինքս որոշել եմ գիրք գրել, շատ բան, հետաքրքրություն անել, թե ով էր այս պատերազմը, կարելի է կանխել, թե չէ, ունի Գասպարյանի հետ խոսեմ, միշտների հետ, որին ճանաչում եմ, բանի, այս հիմիկվա մեր Արտակ Դավթյանի, նանել եմ լավ անձամբ ճանաչում, որովհետև նոյեմբերյանի զորամասի հրամանատար, այս մարդկանց հետ խոսեմ, եթե նույնիսկ քիչ էլ խոսեն, չասեն էլ, դա էլ ա ինֆորմացիա, եթե չուզենան ասեն, եւ տեսնեմ, իսկապես պատերազմը հնարավոր է կանխել, թե չէ, հնարավոր է նվազ կորուստներով կանխել, հնարավոր էր պատերազմ հաղթել, ինչու չխփեցին նավթամուղ գազամուղներին, ինչու չխփեցին ռազմավարական օբյեկտներին, ինչպես ոնց հնարավոր է Շուշին հանձնել, Շուշին հնարավոր չէր հանձնել, եթե Շուշին չհանձնեին, դուք չգիտեմ Շուշիի ռազմավարական դիրքը տեսել եք։ Ես կոմանդոսի հետ եմ խոսել, միջ իր այդ դեպքը լինելու։ Ես կբացահայտեմ, ասում եմ, երկու բացահայտեմ, եթե նույնիսկ դա չլինի, իսկ ես հավատում եմ, որ դա տա լինելու, մեղավորները գալու են պատասխան, ես այդ հարցադրումները տալով կբացահայտեմ, կասեմ ինչու էր 44 օր, Արտյոմ Հովանեսյանին ասեմ, ինչու էր 44 օր խաբում, ճիշտ էր նկարել, որ դու հայտնի ռադիոկայանի բանում, պատժգամբ բալկոնում նստած տեքստ էիր գրում, այդ նկարը ճիշտ էր արդյոք, թե մոնտաժ էր, ով է քեզ ասում, ինչ ճիշտ էր, որ գնացիր Ամերիկա, ճիշտ է, որ քեզ տուն տվեցին Ամերիկա, ով քեզ համար տուն առել, 4000 դոլարով քեզ որտեղից, որ դու բիզնես կլասով թռար եկա, ինչու էր խաբում 44 օր մեզ, որ հաղթում ենք, երթվում էիր, որ մենք չենք կարա չհաղթենք, բայց դու գիտեիր, ես գիտեի, որ չենք հաղթել, դու խիր խաբում, ես գիտես հնարավոր չէր հաղթել, հնարավոր է հաղթել, նա ուժ ունեիք համադրում, թե ուղղակի քաղաքական իրավիճակը։ Չէ, ասեմ մի բան, հաղթելը ինչ ենք հասկանում։ Մենք Բաքուն խոչ ենք գրավել։ Մենք կարող ենք պատրաստվում դադարեցնել, եւ դա կլներ հաղթանակ։ Եթե խփենք որևէ նավթամուղ, գազամուղ, դրանք միլիարդավոր դոլարանոց ծրագրեր են։ British Petroleum-նա, Chevron-նա, այդ նավթամուղ, գազամուղները միլիարդավոր դոլարների արժեք ունեն։ Եթե մեկին խփենք, նրանք խնդրեին հաշտություն։ Բայց ինչու՞ չխփեցինք։ Ես մտածում եմ ինչու չխփեցինք, որտեվ չթողեցին։ Իսկ ով չթողեց այն ուժերը, որոնք Արմեն Սարգսյանին վերցին նախագահ, արեցին այս հեղափոխությունը։ Գիտեք, այս հեղափոխության համար ինչքան ռեսուրսներ են։ Միջև մի չի հերքում, թե Վրաստանից 48 միլիոն դոլարը ոնց է եկել ճամպրուկներով, միջև մի չի ներդում 210 քանի միլիոն դոլար Ադրբեջանից Հայաստան փոխանցել, համաշխարհային բանկի տվյալներով
Բայց փողեն ուրեն եկել։ Եթե մենք ունենայինք ազգային անվտանգության ծառայություն, պետք է հետաքննությունը։ Բայց ես մտածում եմ, որ բոլորը այս խաղի մեջ են։ Մեր Հայաստանում այսօր Հայաստանի համար աշխատող ընդամենը երկու կառույց, մեկը մարդու իրավունքների պաշտպան, մեկ էլ դատավորների մի մասը, բոլորին չեմ ասի, մնացածները Հայաստան դեմ են աշխատում։ Հիմա թե ինչ կարող են անել, թեկուզ վաղի ձերբակալ, ես չեմ վախենում, որովհետև ես ես պատրաստում հարազատներ եմ կորցրել, և մոտիկ հարազատ եմ կորցրել, աներցակիս երեխեն 19 տարեկան թռչող սարքի հարվածից զոհվել է, միակ երեխեն։ Հիմա ոչ միայն, այս բոլոր զոհերը մերն են։ Ես փոքր ջայլ տղա գիտեի 19 տարեկան մոտիկ տղա էր, միչե միան հետ կորած է։ Ես գիտեմ, որ ինքը զոհված, բայց հարազատները չեն հավատում, մտածում են, որ ինքը գերի է։ Մարդիկ չեն կարողանում ընդունել, որ իրանց հարազատը զոհված է, մարդիկ հույս ունեն, որ մի օր դուրը բացվելու է, ու կա դա ցավալի է շատ։ Պարոն Սարգսյան, այդ հարցերի պատասխանները միջև դուք ստանաք, միջև մենք փորձենք վերլուծել իրավիճակը, իրոք ամեն վարկյանը մեզ համար շատ կարևոր է։ Սահմանում շատ լարված և պայթյունավտանգ վիճակ է։ Պատերազմի նորից վերսկսվելը դուք գտնում եք, որ հնարավոր է։ Լայն մասշտաբ պատերազմ չեմ ենթադրում, բայց մտածում եմ, որ հնարավոր Ալիևը իր Նիկոլետ գաղտնի պայմանավորվածությունները ուժի կորցրելու համար ուժի դիմի։ Եվ ես մտածում եմ, որ այն ինչ որ անում է Նիկոլ Փաշինյանը այդ սպառնալիքները կանխելու համար, ավելի շատ ձևական բնույթակը։ Իրականում Հապկին դիմելը չեմ կարծում, թե ինչ որ բան է։ Իրականում եթե մեր դաշնակիցից համարում է մեր դաշնակիցը Ռուսաստանն է, Ռուսաստանի հարցերը պետք է լուծվի ոչ հրապարակային։ 12 օր է, արդեն 12 օր ծավալ է, զոհ ունեն Գերիները նորից։ Նիկոլ Փաշինյանը ինչի հեռախոսով չի խոսում Պուտինի հետ առանց հրապարակային ասնելու։ Բայց ինչ անում, խոսում է Հապկին դիմում և հրապարակային ասնում, որ Հապկը մեզ չի ուղ։ Այսինքն, եթե նպատակ Հապկը փչացնելն է, Հապկը այնպես էլ մի նենց հզոր կառույց չի էլ, ի՞նչ է նպատակը, նպատակ գործանելն է, թե ցույց տալ, որ գործեմ։ Նպատակը ո՞րն է։ Հա, նպատակը ինչ-որ տարածքներ նորից հետ հանձնելն է։ Չէ, նպատակն են այն պայմանավորված, ես մտածում եմ, որ Նիկոլ Փաշինյանն ունի պայմանավորվածություններ, երբ որ ինքն ասում է դելիմիտացիա և դեմարկացիայի 100% հայնպաստա, ինքը սուտ ասում։ Ոնց կարա հաղթողի և պարտպողի մեջին 100% պարտպողի շահից փոխող փաստ։ Նման բան չի լինում, նման բան լինում է հավասարների մեջ։ Իսկ մենք այսօր կիսածնկած վիճակում ենք։ Ինչ անում Նիկոլ, խափում է ժողովուրդը, ինչպես միշտ։ Եվ գիտեք, մարդիկ, եթե այսքան ժամանակ հավատացել են, էլ են հավատում, հավատում են, որ Նիկոլ ճիշտ է։ Չեն ասում, որ այսքան ժամանակ մեզ խի ես խափել, ինչի ես խափել, հաղթելու ենք, ինչի ես խափել, որ ես ա լինելու, են ա լինելու, արդյոք այդ փաստաթուղթը հիմա ժամանակ նա դելիմիտացիա և դեմարկացիա։ Կարծում եք հիմա ժամանակ նա, իհարկե ժամանակը չի, հիմա ժամանակ նա կայունության, մի հատ ես պետք է, բայց Ալիևն էլ մտածում է, որ ժամանակը քան միջև հունիսի 20-ը փորձելու է ինչքան կարելի է տարածք վերցնի, ինքը փորձելու է ռազմավարական բարձունքներ վերցնի Հայաստանից, ճանապարհների վերահսկողությունը վերցնի, ջրամբարների վերահսկողությունը վերցնի, և Նիկոլին պարտադրի փաստաթուղթ ծորագրի։ Նիկոլն էլ ասելու է, դե գիտեք ինչ, ես փրկեցի տարածքները, ես մտածում եմ, որ ուղղակի սրանք իրար պասերով, իրար պաս են տալի, ես մտածում եմ, իրար պաս են տալի, Ալիևը Նիկոլին պաս տալի, որ Նիկոլը բանանի, որ վաղը միսոր հայերին ասի, ձեռքերը վեր բարձրացնի, ասի, դե ես ինչ կարեց արի, կներեք, մենք պարտված էինք, իսկ ինչի ենք մենք պարտված, ինչի ենք մենք պարտված, մենք չենք կարա պարտվենք, ինչի չէր ասենք Նիկոլ Փաշինյան այդ կարածքները առանց պատերազմի տալի, գիտեք, ինչի չէր տալի, կարող է չէ հանձնել, մեկ այս նույն իր անդրազանգված ասել էր նախկիններն են տվել, խիչ տվեց, երկու պատճառով, մեկը որ ժողովրդին ցույց տվեց, պատերազմեցինք, բայց պարտվեցինք, ոնց որ ազդում է, չէ ժողովուրդ, երկրորդը, որ բանակը ջարդված լինի, բանակը պարտված լինի, զոհերը շատ լինի, ժողովրդը պատերազմից վախի, ինչքան զիջում կա, ասել, մենակ կռիպչլի։ Հիմա վախենում եք պատերազմից։ Ես։ Մենք ժողովուրդը վախենում է պատերազմից։ Պատերազմից վախենողը ավելի շուտ է պատերազմի մեջ։ Ընդհանրապես պատերազմը հաճելի բան չի, չգիտեմ, ես պատերազմ տեսել եմ ու զոհեր եմ տեսել ու շատ հաճելի բան չի, շատ տհաճ բան է, բայց մի բան ասեմ, սենց մի բան կա էլի, ինչքան պատերազմից վախում ես, այնքան շուտ ես պատերազմի մեջ։ Դա գիտես ոնց որ մահից ինչքան վախում ես, այնքան դեպի մահն ես գնում, դու պիտի ուղղակի ձևացնես կամ քեզանից հեռու բաղես, չվախենաս, եթե վախենում ես, ավելի ես գնում, դու պատկերացրու վախ կոտ մարդը, որ գիտեն չէ կռվի, ով հասնում է գալիս է, մի հատ վզակոտին տալիս է, մի հատ հետևից քացով տալիս են, գիտեն վախ կոտ է, այսինքն այն մարդը, որ վախում է կռվից, ավելի շատ է կռվի մեջ գնում,
Իսկ այն մեկը, որ գիտես կկռվի, նրանից մի քիչ հեռու են մնում։ Իսկ եթե չենք վախենում, այլ պարզապես խույս ենք տալիս այդ զոհերից, նոր վիրավորներ ունենալուց։ Չէ, գիտեք, հիմա դուք խոսում եք պատասխանատվությունից, բայց ես ու դու կներես, որպես լրագրողներ, ինչքանով ենք մենք պատասխանատու։ Պատասխանատու իրավիճակի համար իշխանություն։ Դուք պատկերացրեք, այսօր մենք ունենք ազգային անվտանգություն, մեր նա երկրի նախագահը 20 օրով 12 շաբաթով գնա Մոսկվա, չգիտես մի անդամեն միա երկչու մի հատ մեդալ է տալի, իսկ այդ ընթացքում իր բիզնես հարցերն է լուծում, իր մսի գործարանի հարցերն է լուծում, այնտեղ հարկային։ Գնումա Վրաստան, իր Pepsi գործարանի հարցերն է լուծում։ Մենք ունենք ազգային անվտանգության ծառայություն, ես չգիտեմ ինչով ազբաղում։ Մենք ունենք բանակ, այդ հսկա շենքը, մենք այսքան գեներալ ունենք, դա բանակ չունենք մենք։ Չունենք մոբիլիզացիա։ Դուք տեսնում եք, որևէ մեկը մեղավոր լիներ պատերազմում։ Այսինքն պատերազմ ոչ մեկ մեղավոր չէ։ Այսինքն նշանակ այդ մարդիկ, որ հերոս կոչում ստացան։ Ինչ բացառիկ հերոսություն էին գրված անձնազոհության, բացառիկ ինչ էին արել։ Անդրանիկ Փիլոյան ինչ էր արել, որ Ջաբրայելի օպերացիան էր ղեկավար։ Չէ, գիտեք ինչ, սուր հայելիներ աշխարհում են։ Այսօր բացառությամբ չգիտես ով ա դավաճան, ով հերոս։ Երբ որ այս սկզբունքները չլինի, այս ճիշտ սկզբունքները լինեն, այն ժամանակ գիտեն, հիմա ումից ենք պահանջում։ Ես Նիկոլ Փաշինյանից ոչ մի ակնկալիք չունեմ, բացի բացից։ Դուք ասեմ, ինքը ընդամենը իր իշխանությունն է երկարացք։ Ինչ անում բաց։ Ինքը պատասխանատվություն զգում ա, որ այդքան մարդ է զոհվել։ Զգում ա։ Եթե զգում ա, ինչ արել։ Եթե ինքը իսկապես պատասխան, առաջ որ կասեց ժողովուրդ, ես մեղավոր եմ, ես չստացվեց, ես ներողություն եմ խնդրում, ես հրաժարակ, բայց ինչ ասում։ Ասում ես թիմ 1 պատասխանատու եմ, թիմ 1 մեղավոր չեմ։ Դուք դա մեջ ի՞նչ եք զգում։ Թիկ մեր պատասխանատու են, թիմ 1 մեղավոր չէ։ Ո՞վ է մեղավոր։ Դես ո՞վ է մեղավոր։ Ո՞վ դատվեց։ Նախկիններն էին նորից մեղավոր։ Ներնախկիններն դատ էին էլի։ Այն 3 տարի ձեռը դեր էլի։ Դատաների դռներն էին փակում։ Հիշու՞մ եք դատաների դռները։ Ի՞նչ, դատաների դռները փակելով ի՞նչ էր։ Երբ պատերազմի իշխանության միջուղը միուս ճյուղին փակի։ Խի խորթանյա ձեռին չի, 88 հատ ուսապարկ կա էլի։ Դե գնացեք ընդունեցեք։ Օրենքներն էլա ձեռը, իշխանությունն էլա ձեռը, ի՞նչ արիք։ Դուք ասում եք լավ բաներ արել, լավ բաները մենակ բարկով ճանապարհներ են սարքել։ Էտա, ես ուրիշ լավ բան չեմ տեսնում, բայց ես տեսնում եմ, որ իր բաները ԽՑԲ-ի դեմ բոլոր իջ տաբուշի մարզում բոլոր իր հարազատներին բանին պելա պաշտոններ տվել։ Քա, չգիտեմ, մարսպետը իր հարսանիքի քավոր, էս մեկին, այն մեկին, բելա սաղին պաշտոն տվել։ Ես ինքս եմ իրանց հարցում, ասում եմ, եթե Նիկոլ չկա իշխանության, դու կլնեիք այս պաշտոններին, ասում են չէ։ Բայց ես բելա, բաթու կոկորդ էր պատրում, ԽՑԲ չկա, այլևս ոչ մեկը խնամի ծանոթ բարեկամ չկա։ Նայեցեք իր դասանցիներ որտեղ են պաշտոն։ Պարոն Սարգսյան, ճիշտ ասած, ուզում էի այսօր հասցնենք խոսել նաև քաղաքական ուժերի հետ, 27 քաղաքական ուժերը, որ պետք է մասնակցեն ընտրություններին, բայց ինձ հուշում են, որ մեր ժամանակը մոտենում է ավարտին, քանի որ սահմանային իրավիճակը թույլ չտվեց, որպեսզի անդրադառնանք, հաջորդ անգամ կհանդիպենք, գուցե հետևենք զարգացումներին։ Հիմա փորձենք ամփոփել այսօրվա մեր հանդիպման այս թեմաները։ Սահմանային բոլոր սահմանային գծերում կարծես թե իրավիճակը լարված է։ Բոլոր ասելով, ինչպես դուք եք ասում, եթե մի հատվածում ցավում է մարմնի մի մասը, նա նշանակում է մարմինը ամբողջությամբ է ցա։ Տավուշի ժողովուրդը հող չի հանձնելու, Սյունիքի ժողովուրդը հայտարարում է հող չի հանձնելու, Գեղարքունիքն ասում է թույլ չենք տալու, այսինքն բոլորը հատված-հատված ասում են։ Ինչ անենք, որպեսզի միանանք եւ ամբողջ ազգով այդ հարցի այդ պատասխանները տանք ճշնամուն։ Գիտեք, եթե մենք ասում ենք ճշնամուն, չէ՞, բայց Նիկոլ Փաշինյանի համար դա ընդհանրապես տնտեսական գործընկեր է, կոմունիկացիաներ բացենք, մենք ուզում ենք ասում ենք ճանապարհ ունենանք դեպի Ադրբեջան, մենք ով ուզում ճանապարհ ունենալ դեպի Ադրբեջան։ Դուք մտածում եք, որ ես պայմաններում կարող ենք ավտոմեքենայով բեր հարցնել Ադրբեջանով, հավատում եք, ճշնամի է իսկապես։ Ես օրինակ նայում եմ դատախազությունն ու ասում եմ ճշնամի, չէ՞, Նիկոլ Փաշինյանը ասում է տնտեսական գործընկեր են։ Չգիտեմ, Նիկոլ Փաշինյանի նախարարներն ասում են նոր հնարավորություններ ա բացվել։ Պետք է Թուրքիայի նկատմամբ, նույնիսկ Արմեն Գրիգորյանն ասում ա պետքա Թուրքիայի նկատմամբ վերաբերմունք ճշտեն։ Մենք ընդունում ենք, որ ճշնամի ա։ Գուցե հակառակորդ ասեք, գուցե ավելի դիվանագիտական տերմին ա, ճիշտ է։ Բայց ուզում ենք մենք ունենանք վերաբերմունք։ Ես չեմ կարծում, թե մենք ուզում ենք ունենանք վերաբերմունք։ Դրա համար գոնե պետքա ունենանք միասնական դիրք։ Իշխանությունն էսպես ասած, չգիտեմ, ես օրինակ չգիտեմ Նիկոլ Փաշինյանը ինչ վերաբերմունք ունի Ալիևի նկատմամբ։ Կիրթ Ալիևս համարում է, որ կիրթ ու կառուցողական է, թե չէ։ Մենակ Ալիևը չի, Ադրբեջանի նկատմամբ ինչ վերաբերմունք ունի։ Մենք պատրաստ ենք գնալ բանակցությունների։ Ես ասում եմ, մենք ունենք ուղղակի խաբերություն եւ դերասանություն։
չգիտեմ ժողովուրդ ինչքանով հասկանում, որովհետև ամեն օր մի նոր բան ասելու, ի՞նչ է փոխում։ Լավ, այս պահին մենք պատրաստ ենք նրան Ադրբեջանի տարածքային ամբողջականություն, Ղարաբաղը ճանաչել, Արցախը ճանաչելով Ադրբեջանի կողմ։ Մենք պատրաստ ենք դա, երևի չենք պատրաստ չենք։ Պետք է իշխանություն փոխվի։ Նոր իշխանություն կա, որ փորձի, եթե քանի դեռ պարտված իշխանությունն է, Ադրբեջանը մեզ չի արի։ Պետք է գնալ ընտրությունների։ Այլ ընտրանք կա։ Իսկ եթե ժամանակը մեր դեմ է աշխատում, այս սահմանային իրավիճակները, ինչ որտեղ մեր պլանները ոչ թե ժամանակն է, այլ իևնա մեր դեմ աշխատում, որովհետև ինքը գիտի, որ հունիսի 21-ից հետո կարող է իրավիճակ փոխվել, գիտի, որ կարող է նոր իշխանություն ձևավորվել, որի հետ չի կարող։ Ես չեմ ուզում ասեմ, այս մարդը կա, այն մարդը, որովհետև կստացի, որ ես ստեղ եկել եմ, որ ԵՄԿ-ի քարոշությունն եմ անում, իսկ նման նպատակ ես չունեմ, բայց ես ասեմ, նոր իշխանության հետ Ալիևը չի կարող այսպես խոսի։ Ալիևը օգտվում է այն վիճակից, որ Նիկոլ Փաշինյանը ինքը պարտված կողմը պատրաստ է ամեն ինչ։ Պատկերացնենք Նիկոլի համար, Նիկոլ Փաշինյանի համար իշխանությունն ավելի կարևոր է, քան Հայաստանի տարածքը։ Ուղղակի ժողովուրդը չի հասկանում դա։ Նիկոլ Փաշինյանի համար մի օր ավել մնալ աթոն։ Որտե՞ղ եթե իշխանության չլինի, պիտի պատասխան տա այս հարցին։ Իսկ ինքը չի կարա պատասխան տա։ Դա այնից հարցն է, որ չի կարա պատասխան տա։ Դա համար փորձում է ժամանակ շահել։ Իսկ ինչպես միանանք, ինչպես համախմբվենք, ինչպես մոռանանք այդ տարաձայնությունները։ Դուք եք ասում, հայրենիքը սկսվում է սահմանից։ Ինչ անենք, որ այս բոլոր մեր քաղաքական պարակտումները իրար անպատվել, վիրավորել եւ այլն։ Այսօր մայիսի 27-ն է, չէ՞։ Ընդ որում, այո, վաղն է մայիսի 28-ն է։ Հա, մայիսի 28-ն է, մենք ցենց երբեք այս բան տխուր չենք մտածել մեր տոնին, չէ՞։ Հիմի պետք է դիմադրել միջև հունիսի 20-ը։ Կամ էլ միթե եթե ընդդիմություն ուզենալ կանգեց անել Նիկոլին, իշխանապողություն անել, վաղուց կաներ։ Չի արել։ Ես մտածում եմ, որովհետև չի արել, որ գիտեցելա, որ Նիկոլ Փաշինյանին նոր բաներ են պարտադրել։ Ընդորում սա միայն Ադրբեջան-Հայաստան կամ դրսի ուժեր։ Ես չասեմ, որ նրանք են նաև այս գործարքի քավորն են։ Եվ այս ընդդիմությունը, մեր ընդդիմությունը հիմնականը միտեղից է կառավարվում։ Միտեղից է ուժ ստանում։ Եվ այդ միտեղն էլ այդ գործարքի հետ կապ ունի։ Հաստատ։ Մենք պետք է ուղղակի դիմադրենք, չգիտեմ ինչ կամ միջև հունիսի 20-ը։ Այլապես պետք է վաղուց արդեն Նիկոլ Փաշինյանին փողոցային մարտերով ընդդիմումով հանեին։ Ինչու չեն անում։ Ես չեմ ուզում, որովհետև սպասում են, որ ինչ կասեն։ Դրսի ուժեր կան, որոնք այս գործարքի քաբորն են։ Նրանք ուզում են, որ այս ամբողջն ավարտվի։ Իսկ մեր ընդդիմությունն էլ ինքնուրույն չի։ Ու չեմ ուզում անուններով ասեմ, որ մեկը բան, բայց գիտեցեք, որ մենք բոլորս են, նայեցեք, ընտրությունները կան, ոչ մի արեմ տամ այդ ուժ շանս չունի խորտանում այդ Դուք ասեք, որ միկուսակցություն արեմտամետ որ հայտնվելու։ Գիտեք ինչի՞ց նա։ Որտե՞ղ է արեմուտք այսքան օգնում ժողովրդավարության մարդու իրանք, բայց միկուսակցություն չկա, որ հայտնվելու։ Նույնիսկ հայտնվելու ենք նույն տաշտակի մեջ։ Եթե մենք ամբողջությամբ նույն բանի մեջ ենք, նույն տիվիթի մեջ ենք, նույն բանը մեզ սպասում։ Մի քիչ ավելի ուրիշ ձևի, ոչ Նիկոլ Փաշինյան, բայց այսօր մենք չունենք ոչ մի արեմտամետ կուսակցություն, որը ռեալ շանսեր ունի խորտանում։ Դուք գիտեք նման բան։ Պաստորեն, իրավիճակը մի անգամ եւս ամփոփենք, լարված է, պետք է համբերություն ունենան, կարողանանք դիվանագիտական ճանապարհներով այդ ժամանային որոշակի ձևով այդ ընթարումները շտկել։ Պատերազմը ոչ մեկից պետք չէ, հատկապես մեր մասին է խոսքը, մեր ազգի, ինչպես դուք եք ասում, նրա համար չէ ժողովուրդը, որ պատրաստի ծնի զավակներ եւ ուղարկի պատերազմ միայն զոհվելու համար, այդ երեխաները պատրաստ են նաև այս երկիրը, այս երկրում ապրելու եւ արարելու համար։ Խոստանանք մեր դիտողներին եւ լսողներին, որ մենք եւս մեկ անգամ կհանդիպենք, արդեն կխոսենք երևի թե քաղաքական ուժերի այդ ընտրությունների մասնակցելու գործընթացների մասին։ Իսկ մեզ դիտողներին եւ լսողներին հիշեցնեմ, որ նա Տապանի տաղավարում հյուրընկալել ենք լրագրող Ոսկան Սարգսյանին։ Այսօր այսքանով ավարտում ենք, մնացեք խաղաղության։